ճաշկապե չստերծա նոր համակարգ որ էքստրասարքի այլերս իսկապես այն արտահայտել այս բանը հստակ արտադրությունը դիտարկվել է տեսած արդյունքը գլխավորություն մենք իրանում չունենք լսումները ուղված են դրան լսումների դիտույթ մասնավորապես ամրագրված մեկ անձից գնումների բազմաթիվ օրինակներ որ շարունակական է այսօր ցավոք սովին դեր շարունակում է այս հարատար պրակտիկը ինչպես է կատարվում ես մատնանշեցի 27 հոդվածի երկրորդ կետը հստակ դրված է որ եթե որևէ մի մրցույթի ժամանակ անհրաժեշտություն է առաջանում մեկ ախտուից գնում է ձևակերպելու ինչ է արվում սովորական մի մրցույթ են հայտարարում արդյունքը որևէ հաղթող չի կարողանում հաղթահարել այն պայմաններով որ դրված են իրենք հայտարարում են մեկ ախտուից գնման գործընթաց այսինքն նախորդ ունենալով որևէ մեկին աչքի տակ ժողովրդի լեզվով ասեց Ես մրցույթ եմ կազմակերպում, արդյունքում այդ մեկ հետ պայմանագիր եմ կազմակերպում։ Այս արատավոր պրակտիկան պետք է վերահսկվի։ Ինչպես պետք է վերահսկվի։ Օրենսդրական փոփոխություններով։ Այսինքն այն նղոսված ձևակերպումը, ահանջը արտակարգ իրավիճակ է ստեղծվել, ժամանակի խնդիր ունեն եւ այլն, սա պայմանական հասկացություն է։ Պետք է հստակ ասել, որ դեպքում կարելի է մեկ անձից գնումներ կատարել եւ դա միջազգային պրակտիկայում շատ ընդունված ընթացակարգեր ունեն եւ այդ պետք է գնա այդ ճանապարհով։ Այսինքն օրենքը պետք է լիարժեք փակի այդ ճանապարհը։ Մենք ունենք նման հնարավորություն եւ այդ ուղղությամբ պետք է աշխատանք կատարել։ Պարոն Բագրատյան, տնտեսական հեղափոխություն հայտարարած իշխող ուժը, հա, որի ղեկավարներ ժամանակին շատ եւ խստագույնս քննադատում էին մեկ անձից գնումների կատարման գործընթացները։ Եթե հիմա այս ընթացակարգերը փոփոխության չեն ենթարկվել, ինչի ապացույցներ ունեն քաղաքապետային ձեռքբերած տեխնիկա, սանմաքրման եւ մի շարք այլ բաներ, ինչի մասին է խոսում տնտեսական հեղափոխությունը, պարզապես հայտարարված է հայտարելու համար, թե ինչու են թերանում։ Դուք շատ ճիշտ հարց եք տալիս, ես դրա մասին է այս խոսումները, որ հին ընթացակարգը, հին օրենսդրությամբ նոր ծածկային միջոցով չեն կարող ապահովել։ Պետք է փոխել ամբողջ մոտեցումները, որովհետև այն ինչ որ դրված է այս գնումների գործընթացի մեջ, այս գնումների մեր օրակարգում տարիներ շարունակ որ մենք գնումների մասին այս օրենքով ենք առաջնորդվել, սա մեզ լավ տեղ չի տալիս, այսինքն թողել նույնը մեկ ընդդիմադիրներ նման լավ խոսքը չէ, մենք 5 աստիճանով նոր գործողություն կամ միակը փոքր, միակը մեծ, անիվների մեծ ու փոքր հնարավոր չի կարսել անիվներից մեկը։ Չի կարելի տնտեսական մրցակցության ազատ հնարավորություն ապահովել, երբ որ գնումների գործընթացը հնարավորություն է տալիս անընդհատ տանել մեկ ուղղությամբ, անընդհատ տանել նախընտրելի գործարարների ուղղությամբ։ Երկու տարում հնարավոր չէր դա անել ապահովել եւ այսօր չունենալ այս լսումները, այլ իրականությունից խոսեինք։ Ես կողմը որ հետ առաջորդից պետք է դա նախաձեռնել եւ չկամ շուտ պետք է տանել, այնքան հնարավորություն կտան այն մեր ասած ստարտափերի արդյունքում ձևավորվող նոր մրցակցային նոր տնտեսվարողներ։ Ի վերջո, եթե մենք տեղական արտադրողին չենք պաշտպանում նույն գնումների գործընթացով, եթե մենք չենք կարողանում ստարտափերի հնարավորություն տալ, որ իսկ կարողանան մասնակցել, որտեղ չափորոշիչները այնպես են դրած, որ որևէ մեկ նոր ստեղծուց ձեռնարկությունի վիճակի չի մրցույթի մասնակցել, գիտեք, որ չափորոշիչների մեջ է գտնվում նաև փորձունենալը, նմանատիպ ծառայություններ մատուցած լինելը, պատմությունը եւ այլն։ Բայց նոր ստեղծված կազմակերպությունը որտեղից պետք է գնա այդ հնարավորությունը։ Հետեւաբար ես առաջարկեցի, որ այն մանր գնումները, որոնք կոնկրետ մրցալ գնումների պատասխանատուներ ներկայացնում, որոնք թիվը մեծ չի շարունակում, մեծ չի գոնե այդ դաշտը այդ հնարավորություն տալ ստարտափերին, ոչ թե ամենտեղ խոշորները կլանել եւ մրցակցային իրենց առավելությունը նաեւ փոքր ընկերություններին ճնշելու գործիք որպես ծառայություն։ Այս օրենսդրության շարունակել, վստահ եմ, որ որևէ նոր բան չի կարողանալ եւ խաթարել սակսային հնարավորությունները եւ այս սպասելիքները որ տեղյակ արվածի հետ կապված։ Ձևավորել են մեր հոդս գծումներ, որոնք հնարավոր չի սխալ օրենքներով ճիշտ գործողություն իրականացնել։